Darajat ben Martinyan. Բարձր։ Շնորհակալություն ոչ մերժածի դիտի մեր առաջակա։ Մի քանի հարցեր կան, բայց եթե սկսենք այս ողբերգական դեմակի ծորերս, մենք աշխատում ենք այս այս դաշնան ստանցիոնականապես եղա։ Կասկածյաներ կան, մեկին կարծես գալանավորել են, եւ հիմա փորձում են ամեն կերպ, այսպես ասենք, հա, հոգեկան հիվանդի անվանտակ ազատել պատասխանատվությունից։ Խնդրեմ ձեր դիտարկումները, կապնում, որ ստեղծված մթնոլորտը, իրավիճակը, վստահ եմ, թե գիտեք, թե հիմա թմրանյութերի ինչպիսի շրջանառություն կա, Telegram-յան առիթներով մանավան, պետք է բերես սրան։ Խնդրեմ։ Առաջինը, որ փաստ է, դա այն է, որ երկրում կա դեգրադացիայի, հուսալեկության, բարոյազրկման, ծայրահեղ բարձր աստիճան։ Այն բոլոր աղետները, անհաջողությունները, ողբերգությունները, այդ ամեն ինչը հետևանք է երկրում ստեղծված կրկնման ծայրահեղ, լարված, բարոյազրկված մթնոլորտի։ Վարկածները իհարկե կարող են տարբեր լինեն, այս մասին ավելի մասնագետները լավ գնահատական կտան, բայց այն ինչ որ ինչի որ մենք հետևում ենք, այսինքն մամուլում եղած պաշտոնական հաղորդագրություններում հրապարակված է տեղեկություններին, մեկը չէ, երկուսին են ձերբակալ են, իհարկե ոչինչ հնարավոր չի բացառել, դա կարող է լինել իսկապես այդ վիճվածքների ուրեմն մեղավորությունը կամ ինչ-ինչ շրջանառվում էր գողության թեման, չէ, կարող է լինել, որ ուղղակի բացառել հնարավոր չի արտաքին ուժերի ազդեցությամբ, ուրեմն այս դաժան սպանության իրականացումը, կան բաներ, որոնք պետությունը հրապարակում է, կան բաներ, որ պետությունը չի հրապարակելու, դրա համար կան օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, որպեսզի հասարակության մեջ ուրեմն տրամադրությունները կամ խուճապ չտարածվի, այնպես որ միանշանակ գնահատականներ տալ դժվար է, իսկ ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, Telegram-յան ալիքներով թմրանյութերի վաճառին, խաղամոլությունը ինչի է աճել, որտեմ նորից եմ ասում, մի կողմից այս իշխանությունները ասում են, որ օրինակ վարչապետի պաշտոնը զբաղեցնողի մակարդակով, որ պետք է իբր պայքարեն նույն խաղամոլության դեմ, բայց որևէ էական քայլ մենք չենք տեսնում։ Այսինքն անթատ խոսել, հետո այդ նույն այդ բուքմեյքերական ընկերության տնորենի կամ տերերի ավելի ճիշտ բիզնեսները թե ոնց են աճում ու ինչ որ հայտարարում են այս իշխանությունները, հետ չի բռնում։ Այսինքն գիտեք, շատ հեշտ է կանգնել մարդկանց ականջահաճո բանն ասել, բայց գործի մեջ մենք տեսնում ենք որևէ կանխարգելի քայլ։ Այո, խայտառակություն է, որտեվ մեր ժողովուրդը այնքան է հուսալքվել, ու այդ հուսալքությունը իհարկե նոր չի սկսել, այլ հասել է պիկի վրա, որ մի քանի հազար դրամ գնում են օրեկան աշխատում են, հետո տանում են դրա մի զգալի մասը, ուրեմն խաղադրույքներ են անում, չգիտեմ ինչեր են անում, դրա համար էլ այս վիճակում ենք։ Այսինքն մարդիկ չեն հավատում, որ պետք է աշխատեն, չգիտեմ, ստեղծեն, ինչ-որ նորմալ մտածելը, արագ, շատ արագ փորձենք, կարող է մի բան ստացվի, կարող է ստացվի, բայց շատ դեպքերում չի ստացվում, դրա համար պետք է պետությունը լուրջ քայլեր իրականացնի, կան երկրներ, որտեղ առհասարակ արգելված է նման ուրեմն խաղադրույքներ անելը կամ կա վերահսկողություն, մեզ մոտ ինչ են անում, չգիտեմ։ Այս իշխանության մակարդակով կարծում եք այդ վերահսկողությունը կլինի, որ ինքը եկել են եւ առաջին գործը ուզում էին թմրանյութի վաճառքի օրինականացման օրենքը բերել։ Հենց դրա մասին եմ ասում, ամեն ինչ խրախուսվում է, գիտակցաբար
ընդունենք ոչ գիտակցաբար, բայց այս իշխանությունների կողմից։ Իհարկե, եթե ասում էին, չէ, մարիխուանան, չգիտեմ, այն մյուսը պետք է օրինականացվի, ինչ կլինի, որ ուրեմն այստեղ նորմալ լինի, տարածվի, բայց դրանից հետո ինչ եք ուզում։ Ընդհանրապես շատ կարևոր է, որ մենք հասկանանք այն ատելության մթնոլորտը, այն լարվածության մթնոլորտը, որը որ կա մեր երկրում, սա կործանարար է, սա կործանարար է, այսինքն այդ հոգեբանները ավելի մանրամասն խոսեն սրա մասին, բայց նույնիսկ անզեն աշկով մենք տեսնում ենք մարդկանց գելարում կլինի դա ուրեմն մեքենա վարելիս, տրանսպորտում, առևտուր անելիս, այսինքն ամեն տեղ։ Այո, մենք նշեցիք ուրեմն ինքնասպանությունների, սպանությունների եւ այլնի մասին, բայց այստեղ կարող է ավելի լայն շրջանակով նայենք, տեսնենք սրտային հիվանդությունները ինչի է Հայաստանում շատ, չգիտեմ, քաղցկեղային հիվանդությունները, կա չէ, մասնագետների կողմից հրապարակված ուրեմն հետազոտություններ, կարծիքներ, որ սրանք նախ եւ առաջ ու շատ ավելի հետևանք են ուրեմն լարվածության մտածմունքներ, այսինքն լուրջ հոգեբանական ստրեսային իրավիճակա երկրում, ու բնականա չէ, երբ որ մարդը նայում է կառավարության օրինակ նիստը, այնտեղ ատելություն, չգիտեմ, ագրեսիա, նայում է ազգային ժողովը, ատելություն, ագրեսիա, միմյանց հետ շփումներում, այո, այստեղ ընդդիմությունը պետք է կարողանա անել առավելագույնը, որպեսզի այն լարված, ագրեսիվ մթնոլորտը նվազի։ Դրա համար պետք է ուղղակի մեր ընդդիմադիր գործընկերները հնարավորին չափ զերծ մնան ագրեսիվ որակումներից, այսինքն մարդկանց մոտ, գիտեք, այս ատելության, թշնամանքի, միմյանց չլսելու, միմյանց չօգնելու, միմյանց մեղադրելու, որ ամենա տարածվածն է այսօր մեր երկրում, միմյանց նախանձելու, եթե կուզեք, այս արատները արդեն անբացատրելի չափերի են հասել։ Իսկ դրա պատասխանատուն նախ եւ առաջ ու դրա սադրիչը նախ եւ առաջ այս իշխանությունը։ Հիմա որոշները կարող է հիմա նայեն ասեն, այ ես ընդդիմադիր եմ, դրա համար եմ այդպես ասում, բայց որպես հիմա ասացի ապացույց կարող եք վերցնել, համեմատել վարչապետ Գոչեցյալի, ազգային ժողովի մի խումբ քպական պատգամավորների, տարբեր պաշտոնյաների եւ ընդդիմադիր գործիչների ուրեմն հրապարակային խոսքը Գոչեր, այ կտեսնեք ինչքան մեծ տարբերություն կա այդ ագրեսիան, որ իրականում ինչպես արդեն նշեցի, գալիս է իշխանության շուրթերից։ Այսպես հերթով նաք, այլ մամ տնայն Ստանբուլ, տեսնում եք անհավերջություններ են տեղի ունենում, գիտեմ, որ մասնագիտական չէ ձերը, այդ հանդրը ձեր տպավորությունները և ես ֆոնի տեսակ արագմուզանը խորին չորացությունները հայտնել Թուրքիայի եղբայրական ժողովրդին, ըստ իրերի։ Գիտեք, ես Թուրքիայում տեղի ունեցող ցանկացած պատահար, ողբերգություն, որը մարդկային զոհեր է, հա, խլում, կարծես ամենաշատը ու ամենաարագը արձագանքում են Հայաստանի իշխանությունները, այն Թուրքիային ու այն Էրդողանին, որին երկու տարի առաջ ու նաև վերջերս մեղադրում էին նոր ցեղասպանություն, ուրեմն նաև վերջերս ասեց Ալիևը, այո, իսկ պատերազմի ժամանակ նաև Թուրքիային ու Էրդողանին էր մեղադրում։ Կներեք, ի՞նչ է անցել, այսինքն դու մեղադրում ես ոչ թե ինչ-որ սադրանքների կամ լոկալ ինչ-որ խնդիրների մեջ, այլ մեղադրում ես ցեղասպանելու մեջ, ու հիմա ամեն ուրեմն առիթը լինում է, շտապում ես ուրեմն ցավակցելու, հիմա թե այդ ով էր կազմակերպել, ինչ բնական է դա,
ես չգիտեմ, բայց մի բան տեսա, երբ որ կար հրապարակում, որ Թուրքիայի ԱԳՆ-ն հրաժարվել էր ընդունել Ամերիկայի Միացյալ Նահանգների ցավակցությունները, մի այդպիսի հրապարակում տեսա, ու դա մտածելու հարցեր է տալիս, բայց ամեն դեպքում, գիտեք, Թուրքիան տարեց տարի շարունակում է շատ ավելի ինքնուրույն ու շատ ավելի նվաճողական քաղաքականություն վարել, բնականաբար չեն թողելու աշխարհի ուժեղ պետությունները, որպեսզի Թուրքիայի նկարտումները այդքան աճեն, ու ամեն ինչ անելու են վերելու նրանց իրատեսական դաշտ, այստեղ իհարկե մենք ունենք շահերի համընկնում, այսինքն մեր շահերից է բխում, որպեսզի վերջ տրվի այդ թուրանական, պանթյուրքիստական ծրագրերի իրականացմանը, որը ագրեսիվ կերպով իրականացվում է նախ եւ առաջ Թուրքիայի կողմից։ Այստեղ է նաև, այս կոնտեքստում է նաև Հայաստանից միջանցք պահանջելու Թուրքիայի շահերը, դրա համար մենք պետք է շահագրգռված լինենք, որպեսզի ուրեմն Թուրքիան մնա իր շրջանակներում եւ այդ նվաճողական, պանթյուրքիստական ուրեմն ծրագրերը չկարողանա իրականացնել։ Բավականին Փաստի շրջան է, կարծում եմ դուք էլ կնկատեք, երեք դիմությունը վերադարձավ խորհրդարան, իրենք էլ ասացին, որ այո, փողոցային պայքարով չհաջողվեց Պաշինյանին հեռացնել իշխանությանը, հիմա խորհրդարանում են իրենք, խնդրեմ ձեր փորձությունները։ Խորհրդարանի մասով Արթուր Վանեցյանը ժամանակին գիշեր հավատարի մնաց իր խոստմանը, խորհրդարան չվերադարձավ, դրեց մանդատը, հետևաբար հայրենի կուսակցությունը այո գտնում է, որ խորհրդանում ենք, անելիք չունենք, պայքարը փողոցում է եւ այո ընդունում են, որ դեռևս փողոցով էլ չի հաջողվում ուրեմն հասնել այս իշխանության հեռացման։ Գիտեք, պատիվ ունեմ խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը, դա իրենց որոշելիքն է, իրենց սահմանադրական իրավունքն է վերադառնալ խորհրդարան, թե չվերադառնան, բայց հետևելով ուրեմն հասարակական ընկալումներին պետք է մի բան ասեմ, որ հարցեր են առաջանում, շատ են ասում ժամանակին այ խորհրդարան չգնալու հայտարարությունները, ժեստը, եթե գուզեք քաղաքական, բերես նրան, հա, որպեսզի փողոցում ավելի շատ մարդ հավաքվի։ Հիմա եթե մեր ընդդիմադիր գործընկերները խորհրդանական գնալու են նորից խորհրդարան, դրանից հետո ես չգիտեմ, փորձեն նորից փողոցային պայքար գեներացնել, ինչքանով կհաջողվի ավելի շատ մարդ անել փողոց, կամ կհաջողվի արդյոք այնքան մարդ անել փողոց, մինչ այս պահ, այսինքն մինչ խորհրդարան գնալը, մնացած արդեն ժամանակի ու ինչպես ասում են տեխնիկայի հարցը, կտեսնենք որքանով էր արդյունավետ, որքանով արդյունավետ չէր։ Խորհրդարանում այո դուք մանդատ եք ստացել, ձեզ քվեարկել են 200,000-ից ավել մեր հայրենակիցներ, երբ պարտավոր եք, թող կա հավել յուրաքանչյուր հարց, պարզ է, չէ, անձեն աչքով էլ պարզ է, թե այս իշխանությունները մենք ինչ էին ոստանում և ինչի հասցրեցին, և այդ ամեն ինչի մասին պետք է բարձրաձայնել, և հենց այդ անդոնից շատ եմ նման, որ հանրային հեռուստաընկերության դեմ գնալ, լսեմ բոլորը, թե ինչ են իրենք արել և ինչ ունենք այսօր, ասեմ ինչ ունենք այսօր։ Շատ լավ հարց եք տալիս, այս հարցը նույնպես շատ է քննարկվում, կա այս տեսակետը, այս տեսակետի մեջ իհարկե կա իր ճշմարտության բաժինը, բայց այստեղ նաև թույլ տվեք չհամաձայնել կամ առնվազն հակառակ հարցերը, հարցադրումներն անել։ Այդ դեպքում օրինակ, երբ որ մենք մեր կուսակցությունը Վանեցյանը հրաժարվում էր մանդատից, շատ բարձ բացատրություն կար, որ մենք ասել ենք, որ մեզ համար խորհրդարանը, քանի որ երկիրը գտնվում է ոչ ստանդարտ իրավիճակում, այսինքն մենք
պատերազմական շեմին են խորհրդանական ընտրություններին մասնակցել եմ եք նպատակ ունել այս իշխանությանը հեռացնել ու ասացիս ու նաև կներեք եւ մի ուրեմն փոքր շեշտադրում եմ անեմ որպեսի որոշ շրջանակներ դրա պատասխանը իմանան ու չփորձեն շահարկել ասում եմ դե մի մանդատ էր Վանեցյանը դրեց գնաց իսկ որևէ մեկը մտածում էր եթե մեր համար մեր կուսակցության համար Վանեցյանի համար այդքան մանդատը կարևոր լիներ Այսօր մենք ոչ թե կունենանք, օրինակ, մենք ոչ թե 1 մանդատ կունենանք, այլ կունենանք 4 մանդատ կամ 3 մանդատ, կամ միգուցե շատ ավելի շատ։ Հետևաբար, մեր կուսակցությունը եւ Վանեցյանի գլխավորությամբ իր օրինակով ցույց է տվել, որ մեզ համար մանդատը ընդամենը միջոց էր այս իշխանությունը հեռացնելու համար։ Հիմա եթե խոսում ենք խթիները բարձրացնելու, ձեր հարցի երկրորդ մասին է, մեծ իմաստով շատ ման չի ինչը փոխվել է վատն է գնացել այդ փոփոխությունը բայց այսինքն ասել որ ընտրությունների բա այդ դեպքում ինչի ենք մասնակցում այո ես կողմնակից եմ ընտրություններին մասնակցելու այո իհարկե ոչ իհարկե պետք է ամեն օր հասկանում եք քի շատ ու դիմադրի Փաշինյանի ինչեր Կներեք ընդդիմադի 3-րդ մասում 1.5 օր ինքը խոսում է նա Ուրեմն լույսերն անջատել է Ընդդիմադիր Փաշինյանը հիմա դուք նշում եք լույսերն անջատել ես ավելին ասեմ մեղադրում եմ մարդկանց բաց է այդ անվանական սպանությունների կոռուպցիայի ամենի մեջ որևէ այս ժամանակվա իշխանություններից որևէ մեկը չէր կանչում ասել մի արի այդ մեղադրանքները որ այդպես ուրեմն անվանական այդպեսի սուր մեղադրանքներ ես հնչեցնում, լարի հայտարարություն դուր գնանք զբաղվենք։ Իսկ ինչի՞ չէին անում։ Հարցերա չէ առաջ, մթոան էին, ինչ չէին անում։ Իսկ հիմա երբ որ ընդդիմությունից որևէ մեկը մի բան ուրեմն հայտարարում է, նույն Նիկոլ Փաշինյանը անմիջապես ուրեմն հանձնարարում է ուժայինին, ասում են գնացեք կանչեք հարցականության թողան հիմքերը դա։ Այսինքն ինքը լավ է հասկանում, չէ՞, որ ամբողջ ուժային պետական համակարգը իր հսկողության ներքո է, իր ղեկավարման ներքո է, ինքը կարող է շատ հանգիստ բացահայտել, բայց ամեն ինչ անում է, որպեսզի այն հայտարարությունները, այն հարցադրումները, որ արվում է, մի բան էլ կոտրեն ընդդիմության գլխին։ Սրան գումարում է նաև որոշակի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ քարոշչական հնարքներ, որ իրականացնում է իշխանությունը։ Հանում են մարդկանց տներ, ասում եմ, բա ձեր ժամանակ էս չէր, բա որ դուց ձեզ էս ունեցվածքը։ Իսկ ես իշ ընդդիմությունը հանում է այս իշխանության ունեցվածքի մասին տվյալներ։ Մի հատ նայեք հլը, այսօր ինչ աշխատանքներ են, վարկը բերում են, տարեկան 1 միլիարդ դոլար արտաքին պարտքը ավելացնում են, բերում են մի մասը ասֆալտ են փռում, մարդիկ ծափ են տալիս։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է մարդկանց հենց այդ ասֆալտն է հետաքրքիր։ Այդ է ջանդը Արցախը կտան կտան Սյունիքից ինչ որ մի բան կտան, Տավուշի ծենուսից։ Մեծ մասին այո ավելի շատ հետաքրքրում է, դա ցավով եմ ասում։ Ասֆալտը փռեցին, չգիտեմ, մանկապարտեզը վերանորոգեցին։ Արա բայց այդքան տարի իշխանության էիք։ Բա մի հատ լույս, մի հատ ասֆալտն ի՞նչ էր որ ժամանակին, չէ կարել որ այսօր սրա արած մի փոքր ասֆալտը, այ յուղում 2 կիլոմետր ասֆալտ են քաշում, ասում են 30 տարի յուղում ասֆալտ չեն արել։ Ասուցի, պետք է մի բան հասկանալ։ Գիտեք, կա իշխանություն, կա անդիմություն։ Ամեն մեկը իր գործունեությունը իրականացնում է, հաշվի առնելով նաև ուրեմն այս իրականությունը որ կա ու քարոշչական թեզերով։ Տեսեք իշխանության քարոշչամեքենան ինչպես է աշխատում եւ տեսեք ընդդիմության քարոշչամեքենան
Ինչպես է աշխատում կամ աշխատումա չի աշխատում։ Մեր ընդդիմադիր որոշ գործընկերների քարոշա մերց քարոշա մեքենան, ես որ նայում եմ, հիմնականում զբաղված են, ուրեմն իրենց ելույթները, գրառումները եւ այլն տարածելով։ Մենակ իրանք իրանք համար ստեղծել են կարծես կայքեր կան այսօր Հայաստանում, որոնք ժամանակին բավականին մեծ ուրեմն բան ունեին, լսարան ունեին, անուն ունեին, դարձել են կուսակցական կայք։ Երկուսից մեկ նյութը որևէ կուսակցության ներկայացուցիչի գրառումներ կամ հարցազրույցներն են։ Սոցիալական խնդիրների, իրավական խնդիրների, անվտանգային խնդիրների ուրեմն քարոշական հարցերը դուրս է եկել ընդդիմության օրակարգից։ Տեսեք Նիկոլ Փաշինյանի վերջին հարցազրույցը։ Մարդը ինչ էր ասում։ Մի մասը խոսեց Արցախից, այդ կտանք Արցախը, տանք չտանք մեկը նման որակումներ տվեց։ Արտակին քաղաքական ծերերը ռուսները բան մեղադրեց, հեգնեց անցավ առաջ, այն մնացած անցավ, նույնիսկ 2050 թվից էր խոսում։ Բայց ընդդիմությունը հիմա ասում է գնացել են ԱԺ-ը։ Տեսել եք ԱԺ-ում ինչ հարցեր են բարձրացնում։ Կա այդ սոցիալական հարցերի խնդիրը։ Այո, կա այն տեսակետը, որ ճիշտ է, ես հարցում եմ։ Վկներեք, եթե դուք 30 տարի գեներացեցին, որ Արցախը մեզ պետք չէ, գերխացավանքի եւ այսօր այդ մարդիկ Հայաստանում ես իրենց տներում տակ ապրող մարդկանց շատերի համար Արցախը հիմնականից չի ուզում, դրա համար մարդիկ փողոց դուրս չեն գալիս։ Եթե որ այո, դուք ճիշտ եք ասում, պետք է նաև սոցիալական թեմաներին, որ սոցիալական ոչ միայն ապրելու, որովհետև ապրելու, որովհետև Արցախ չունես։ Եթե այդպես նորից եմ ասում, ինձ գներեք ասել, որ իմ խոսքում, իմ համոզմունքներում կարող եմ ես թերագնահատել Արցախը կամ երկրի անվտանգությունը, դա կարծում եմ որևէ adekvat մարդու մտքով չի աստի։ Բայց ես պնդում եմ, որ պետք չի նաև թերագնահատել սոցիալական խնդիրները։ Իսկ ինչով են զբաղված։ Ես ասում եմ, ուրա, ասում են, կա միֆ, ժողովուրդ, երբ որ ասում են, այ ընդդիմությունը ամբողջ, ուրեմն հերոստանկերություններ, բան կայքեր, թերթեր, բոլոր ընդդիմը, դա հեքիաթ է։ Այդ ձեր ասած ընդդիմադիր, այո, իրականում ընդդիմադիր շրջանակները բավականին չափով ունեն ռեսուրսներ, բայց ամեն մի ընդդիմադիր ուժ ընդամենը զբաղված է այդ իրենց թիմի քարոշչական հարցերով։ Ու շատ հեշտ է, ես ձեզ վստահեցնում եմ, ինձ համար է շատ հեշտ կլիներ, եթե այս խնդրի մասին ես չխոսեի։ Հասկանում եք։ Չխոսեի, ուղղակի գայի խոսեի Նիկոլից ու գնայի։ Բայց քանի որ ես իրապես ուզում եմ, որպեսի երկրում բան փոխվի, ես խոսում եմ նաև ընդդիմության բացերի մասին։ Ի վերջո, իսկ ով ասել, որ անընդհատ պետք է լինի։ Ես նաև ծանոթ եմ այն թեզին, որ ասում են, այ եթե այս ազգային ժողովը լուծարվի, ինչ որ մերց Նիկոլական Չակերցյալ ընդդիմադիրները կգան կզբաղեցնեն ընդդիմության դերը։ Իսկ ով ասել, որ եթե այս ընդդիմությունը չի հաջողելու, պետք է մնա, հա թող նրան գան, թող ուրիշ ուժերը։ Իսկ ով ասել, որ նրանք են գալու։ Այսինքն վերջ, հա, քանի այդ մանդատները կա, եկեք այդ մանդատները պահենք, որ ուրիշները չգա, այդ մանդատը ում համար է պետք։ Մանդատը պետք է երկրում բան փոխելու համար։ Եթե ասեմ, մի քանիսներ մանդատով մտան ու ինչ արեցին։ Եկեք անուններ, լավ գիտեք ինչ անունների մասին։ Ինչ արեց։ Եթե խոսքը օրինակի համար Իշխան Զաքարյանի մասին էր, որին ԱԺ-ը տանելու մեջ նաև մեր քաղաքական ուժը ուներ իր մեղավորությունը, այո, ճիշտ եք ասում։ Իհարկե ես ընդունում եմ, դա էլ մեր այդտեղ էլ մենք մեր սխալն ունենք։ Այո։ Այսինքն ձեզ թվում է, որ մեր քաղաքական ուժի հայրենիք կուսակցության սխալների մասին այդպես խոսալու վախեր ունենք։ Մենք այլոց սխալների մասին ենք ասում։ Այո, դա էլ մեր սխալն է։ Պետք է ամեն ինչ անենք, որ այդ սխալները քիչ կրկնվի։ Հիմա այն ասում են, բա որոշ շրջանակներ, բա դե դուք հիմա ԱԺ-ից դուրս մանդատը դրեցիք, բա դուք փողոցում ինչ եք անում, բայց եք անում։
Դե ուրեմն շարունակեք փառաբանել, զբաղվել լիդերամանիայով, կտեսնենք ինչ կմնա ընդդիմությունից, ով կմնա լիդեր, քանի տոկոսով կմնա։ Իհարկե։ Բայց լկտի պահվածքը պետք է լիներ, բա ի՞նչ եք ուզում։ Այդ որ հեգնում էին, ասում են գալու եք խելոք նստեք աժը, բայց դրա հետևանքն է։ Այս իշխանությունը ես ուզում եմ մի շատ կարևոր խնդրի անդրադառնալ։ Մեր հասարակության մի մասը այնուամենայնիվ հավատում է, որ այս իշխանությանն է հնարավոր է ուրեմն գոնե ինչ որ կարևոր հարցերի շուրջ համագործակցել։ Սրանք ինչ որ հիմնականում ինչ որ կիսագրագե թափթփուկների ագրեսիվ կամակատարների հավաքածուն, իհարկե ոչ բոլորը, կավլիցի չեմ ուզում բոլորին նույն հարցություն տանել, բայց կա այդ իրավիճակը, ի՞նչ աշխատես սրանց հետ։ Երբևէ տեսել եք, որ որևէ կառուցողական առաջարկ, նախագիծ ընդունեն, միտք, հարցադրում։ Սկսեք պատկերացնում եք նախկին իշխանությունների ժամանակ, երբ որ նույն ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը դուրս գար մի հարց տար, ու այսպես բոլորը հարցակվեն։ Մի երկու դեպք ա եղել, տեղերից ռեպլիկներ են բաց թողել, բոլորս ասում ենք, ես ինչ վիճակ այս անթույլատրել եմ։ Հիմա ինչ որ կննենեք լակոտական կեցվածքով, հելում հարցակվում են, ասենք, պատգամավորների, այսօրվա ընդդիմադիր պատգամավորների վրա։ Էս ա էս իշխանությունը։ Իսկ ԿՊ-ի մասով, ԿՊ չկա, այդ քաղաքացիական պայմանագիր, ամեն իրանք կարող են փոխել, դնել օրինակի համար Նիկոլի շրջանակ։ Շատ ավելի իհարկե, իրանք իրաց ասում են լուսաբարքեր, իհարկե, որտեղ ինքը այդ մակարդակն է իրաց մոտ։ Այնտեղ տարբեր թևեր են, հարաբերություններ են պարզում, վերջին ընտրությունները իրենց կուսակցության վարչության ընտրությունները, բառ օրինակ, թե ինչպես ուրեմն նույնիսկ այդ ընտրությունները իրենք կերծեցին։ Ու ասեմ ձեզ, այդ ավարտված կուսակցությունն է, առաջին Նիկոլին հաջողվում է որոշակի զսպումների գործիքներ կիրառելով պահել այդ կուսակցությունը, բայց հենց Նիկոլին գցելուց հետո ԿՊ-ն ուրեմն լուծարվելու է, ես վստահ եմ, ինքնա լուծարվելու է, ու իրենք քաղաքական դաշտից դուրս են մնալու։ Այսինքն, եթե օրինակ ժամանակին կոմունիստները կորցրեցին իշխանությունը, բայց բավական երկար ժամանակ կար ազդեցիկ կոմունիստական կուսակցություն, նույն հանրապետական կուսակցությունը չէ կորցրեց իշխանությունը, բայց ունեն ուրեմն կառուցված ՀՀՇ-ն ուներ, ամեն դեպքում երկար տարիներ ՀՀՇ-ն ուներ այդ թիմը, հիմա էլ ունի շատ ավելի փոքր կազմ, այսինքն ԿՊ-ն չի լինելու այդպիսին, ԿՊ-ն գնալու է ինքնալուծարման ճանապարհով, իրենք քաղաքական դաշտից իրենք իրենց դուրս են գալու։ Ես դեմ եմ, որ հաջորդ իշխանությունը գա ու սկսի, չգիտեմ, լուծարել, ճնշումներ, բան, ոնց որ այդ մի շարունակվում է, չէ, այդ վրեժի կամ բան, ես դրան դեմ եմ, բայց ես վստահ եմ հենց իրենք իրենց որոշելու են ու լուծարելու են այդ կուսակցությունը։ Ով կարողանալու է փախնելու է, ով էլ չի կարողանալու, ուրեմն իսկ քիչ չեն այդ մարդիկ, որոնց տակ այնքան բան կա, գործերը ուսումնասիրեն, ուրեմն պատասխանատվության կենթարկվեն։ Պետք է գնալ այս ճանապարհով։ Հիմա այս միջալուց գործեր հարուցել, ասեցիք, մի թեմայի մասին եմ ուզում խոսել, ինձ հաճախ են ասում, դուք ուրեմն այն ժամանակ, այսինքն երբ որ Վանեցյանը ԱԱՑՊ-ն էր, գործեր էին հարուցում այսօրվա տարբեր ընդդիմադիրների նկատմամբ եւ այլ եւ այլն, բայց հետո գնացիք ուրեմն նրանց հետ դաշին կազմեցիք։ Իհարկե ես նախ տարանջատում եմ, այդ ժամանակ հայրենի կուսակցություն չկար, բայց այնուամենայնիվ ես այդ հարցին ուզում եմ պատասխանել, չեմ հրաժարվում այդ հարցադրմանը հստակ ասել։ Նույնիսկ ընտրությունների ժամանակ Վանեցյանը, երբ որ այդ դաշինքը կազմվեց, ասեց, ուրեմն հետագայում էլ մեր թիմից էլ, իմ կուսակցությունից էլ,
Եթե կլինեն մարդիկ իշխանության գալու դեպքում, կչարաշահեն, կլինի կոռուպցիա, չգիտեմ, քրեորեն պատժելի արել, ես նրանց էլ եմ նստացնելու, ու ճիշտ է ասում, այդպես պետք է առնես, որ երկիրը երկիր դառնա, այդպես պետք է առնես, այլ տարբերակ չկա, ու Վանեցյանը երբ որ ԱԱՑ պետ էր, նստացնում էր կամ այդ թալանից վերադարձնում էր ոչ միայն նախկինում, այլ նաև երբ այս իշխանության ներկայացուցիչներին, հլը նաև քանի հոգու, չգիտեմ, փոխնախարար եւ այլն, քանի հոգու հանդեպ գործեր հարուցվեցին, նույն քաղաքացիական պայմանագիր կոչված գուսակցությունից. Պետք է վերջ տալ այս ամեն ինչին, ժողովրդին, այդ վախի մթնոլորտը, որ կա այսօր երկրում, վերջ պետք է տալ. Այսօր մեր հասարակության մեջ մի բավական զգալի շերտ, չգիտեմ, միֆականացրել է, նախկիներին սարքել են եսի մինչ, կարծես չեն ապրել այդ ժամանակներ, հա եղել է շատ անարդարություն էր, բայց այսօր վերցնել, այ նախկիները կգան, չգիտեմ, մեզ կուտեն, ես կանեն, դա առնված են, ես բար չեմ գտնում նկարագրելու, բնութագրելու, ի՞նչ ա նշանակում, ամեն ինչ, վայ կգան, վայ, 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 ի՞նչ վայ. Կամ եւս մի շատ կարևոր հարցի, որի մասին մեր հասարակության բավական զգալի հատված խոսում է. Մատնանշում են մարդկանց անուններ, ովքեր տարիներով, գուցե տասնյակ տարիներով եղել են նախարար մեկ, հետո պատգամավոր, մեկ մարսպետ, այսինքն ռոտացիա են արել, էլ իշխանությունը փոխվել է, մի իշխանության ժամանակ մեկ էս են եղել, մեկ էս, մեկ են, մեկ են, դեսպան, ասում բա դրանք հետ կան, իսկ ուր են դրանք, դուք երբևէ տեսել եք դրանց փողոցում պայքարելուց, իսկ ես ասեմ ուր են, այն ինչ որ տարիների ընթացքում քրտինքով աշխատել են չակերտյալ, հիմա շարունակում են վայել են, մի մասը Նիկոլը շոուի անելու բերեն, ուրեմն հետամպետությանը դենց փոքր ինչ-որ գումարներ ու դրանով ամեն ինչ ավարտվի։ Այդ մարդիկ էս իշխանության հետ, օրվա տարբեր ժամերի տարբեր տեղերում նստած սուրճ են խմում, հաց են ուտում, բիզնես են անում, բայց նույն Նիկոլ Փաշինյան ու ԿՊԱ-ական այդ խմբակը դուրս է գալիս, վա այդ բոլոր ընդդիմության հետ են, բա ուր են որ ընդդիմության հետ են, ոնց է արտահայտվում նրանց ընդդիմության հետ լինելը։ Ես այ հիմա օգտվելով արդից մի օր խոստանում եմ, անվանական նրանց մի մասին անդրադառնալու եմ, ուր են այդ մարդիկ, ովքեր որ երկար ժամանակ պաշտոններ են, այսօրվա ընդդիմության շարքերում գերազանցապես մարդիկ են, ովքեր չեն եղել պետական պաշտոնների կամ աշխատել են ինչ-որ ցածր հաստիկներում, առանձին մարդիկ էլ, ովքեր բարձր պաշտոններ են զբաղեցնել, էլ իրենց ունեն այդ համարձակությունը, դուրս են եկել պայքարում են այս իշխանության դեմ։ Ժողովուրդ ջան, տեսեք իրականում ովքեր են կանգնած պայքարում այս իշխանության դեմ, այդ տեղեկատվությունը շատ մաչելի է, այ հիմա որ դուք շատերին տեսնում եք, վստահաբար սկսել եք ճանաչել վերջին մի քանի տարվա մեջ, որտեվ իրանց չէ կարող ասել, ես են արել, են արել, են արել, տարբեր քաղաքական թիմերում, նախկինի իշխանությունների, ուրեմն կազմած թիմերում, լավ այսպես ասեմ, երկրորդ, երրորդ նախագահի ավելի անվանականը, մարդիկ կա ովքեր, որ ուղղակի այս իշխանությունները պետք է շատ ուրախ լինեին, որ այդ մարդիկ իրանց հետ լինեին, ու վերցնել այդ ամբողջը, պիտակավորել, բոլորի սարքել, չգիտեմ ինչ, կամ մեզ ասում են Վանեցյանը կամ հայրենիք կուսակցությունը նախկին, հայրենիք կուսակցություն ստեղծվել է Վանեցյանի ԱԱՑ-պետ պետից հրաժարվելուց հետո, գրեթե մեկ տարի հետո, Վանեցյանը 20 տարվա ԱԱՑ ծառայող է եղել, այսինքն ամեն ինչ չափ ունի այդ քարոշությանը։ Ես նորից եմ ասում, հասկանում եմ, որ ընդդիմադիր
շրջանակներին մերձ կարոշչյա մեկենան չի կարողանում արդյունավետ այդ թվում իհարկե նաև ընդդիմադիր ուժերը այդ թվում եւ մենք մեր կուսակցությունը չեն կարողանում առայժմ արդյունավետ տեղեկատվական հասարակության համար պարզ մաչելի քաղաքականություն իրականացնենք բայց ես հուսով եմ ջրերը զուլալվելուց հետո այդ հարցն է կլուծվի շնորհակալ ես եմ շնորհակալ կարողացինք որ ես եմ շնորհակալ